Ես մի քանի հարցեր ունեմ, փորձեմ երկուսը, երեքը ձևակերպեմ։ Առաջինը մեր 100 հազարավոր սպառողական վարկառունների մասին։ Մենք ունենք մոտ 560 հազար սպառողական վարկառուներ, 1.650.000-ից ընդհանուր վարկառուներից, և միջև այս համավարակի ի հայտ գալը կենտրոնական բանկի նախագահը նաև դա ուրեմն պաշտոնական վիճակագրության մեջ կար, այսպիսի մտահոգություն էր հայտնել, որ սպառողական վարկերի կշիռը աճում է ընդհանուր վարկերի մեջ շատ ինտենսիվ, և բայց մարդկանց եկամուտները չեն աճում, և մտահոգությունը այն էր, թե այդ ոնց են վարկերը փակելու, եթե դա սպառողական է, այսինքն բիզնես վարկեր չի, մարդիկ ունենան եկամուտներ, որ դրանք փակեն։ Հիմա համավարակի պայմաններում էլ ավելի պրոբլեմային վիճակի մենք առաջ ենք կանգնում, այսինքն ոչ միայն եկամուտները քիչ են, այլ ընդհանրապես միգուցե այդ եկամուտները չկան։ Հիմա ոնց եք դուք տեսնում սրա լուծումը, որտեղ է սպառողական վարկերը արդեն կան, բայց անհայտ է թե այդ վարկառունների աշխատանքը կամ բիզնեսը ոնց է լինելու, սա մեկ։ Երկրորդ հարցը մի հատ հետ գնանք, հիշենք, որ կոնկրետ ոչ թե սպառողական վարկառունների համար, այլ բիզնեսի համար, տեսեք, նախինում սպրեդը, ասինքա ավանդի և վարկի տարբերությունը միջև 15% էր ասնում, ընդամենը մի 3-4 տարվա բան եմ ասում, հետո կտրուկ իջավ, դուք ինչ եք կարծում, կենտրոնական բանկի այդ տարիների, որտեղ նույն մարդիկ են աշխատում, քաղաքականությունը այդ կտրուկ իջնելու, չեք կարծում, որ դա շատ խիստ բացասական ազդեցություն ա ունեցել, արդյոք եղել են ռեզերվներ, չեմ ասում այսօրվա այդ սպրեդին գայինք, բայց ժամանակին գայինք, որտեղ մարդիկ վերցնելով վարկեր, հետո դրանք վերաձևակերպում են, հետո նորից վերաձևակերպում են, և շուկաներից դուրս էին մղվում միջին և խոշոր ընկերությունները, դրա համար մենք ստացանք տնտեսության մեջ այն կոնստրուկցիան, որ ասում ենք այն ժամանակ մենաշնոր, դա ոչ թե բնական էր, այլ այդ ձևով եկավ, մարդիկ դուրս մղվեցին կենտրոնացված այս շուկաներից, և մի բան էլ, հետո դուք կարձագանքեք, ես մի օրենքի նախագծի հեղինակ էի 5 տարի առաջ, որ հիմա նորից դնում եմ շրջանառության մեջ, այս փուլում բանկային ավանդների փոխհատուցման շեմը բարձրացնելու մասին, որտեղ 5 տարին լրացավ, կարծեմ օրենքով 5 տարի մենք պետք է արձագանքենք այդ հարցին, հիմա նաև ձեր վերաբերմունքը։ Սկսեմ վերջինից, հա։ Մենք եւս դա քննարկում ենք, պարոն Մելքման, ձեր կողմից ստացված առաջարկի հիման վրա հաշվարկներ սկսեցինք անել, որպեսզի հասկանանք այն խելամիտ չափը, թե ինչքանով է պետք ավելացնել, որովհետեւ այնտեղ տարբերակներ կան, որ այսօրվա գործով 15-ից 10 միլիոն դրամի համար 5 միլիոն արտարժույթի համարժեք գնանք, այսինքն ավելացնենք համ արտարժույթը համ դրամը, թե օրինակ նախապատվությունը տանք ավելի դրամային ավանդներին, ավելի դրամայնացնելով տնտեսությունը։ Քննարկումների մեջ ենք, միակ խնդիրը, որը տեղ առաջացավ, հիմա քանի որ բանկերը օպերատիվ ռեժիմով են աշխատում, այդ հավելյալ ինֆորմացիան տրամադրելու բանկա, բայց միանշանակ այդ հարցին վերադառնալու ենք ու շնորհակալություն այդ նախաձեռնության համար։ Երկրորդը, ինչպես իրավացիորեն նշեցիք, տոկոսադրույքները համ ավանդների, համ վարկերի համար նվազեցին, վարկերի համար ավելի կտրուկ, որի արդյունքում սպրեդը բավականին նեղացավ ու բանկերի շահույթի մարժան նվազեց, հա։ Այդտեղ մտավախություն կար, որ բանկերը արդյոք կարող են ռոան 1% կամ ռոեն 6-7%-ով երկարաժամկետ կայուն գործունեություն ապահովեն։ Մենք կարծում ենք, որ այս պայդրությամբ միջև նույնիսկ ճգնաժամը այդ խնդիրը այդքան կրիտիկական չէ, մենք կուզենք, որ բանկերի եկամտաբերությունը որոշակիորեն ավելանար, բայց իրանք էլ ունեն նաև ինչ-որ սոցիալական պատասխանատվության խնդիր, ուտեղ ոնց որ բալանսի խնդիր կա, բալանսը գտնելու։ Երկրորդ գործոնը, որը դրա վրա ազդելա, անխոս մրցակցությունն է, այսինքն բանկային համակարգում ձևավորվել են բանկեր ինստիտուցիոնալ առումով, ովքեր որ իրար հետ մրցակցելով արդեն ներքև են մղում այն գինը, որը իրանք առաջարկում են վարկերի համար կամ այլ պրոդուկտների համար։ Եվ երրորդը, սպառողական վարկերի վերաբերյալ հնչեցված մտավախությունների հետ կապված, այո, նման մտավախություն մենք ունենք, այստեղ խնդիրը այն է, որ մեր տոկոսադրույքի գործիքը ունիվերսալ է, այսինքն եթե մենք տոկոսադրույքը տնտեսության համար նվազեցնում ենք, դրանից օգտվում են բոլորը, ու չես կարող դու ուղղորդել, ասել բիզնես վարկին սենց կամ սպառողականին սենց, բնականաբար փողը գնում է այնտեղ, որտեղ որ ավելի մեծ եկամտաբերություն կա, ու մենք այդ ոնց որ սիգնալները ստանում էինք շուկայից, որ ինչ-որ պրոցեսներ ա տեղի ունենում, որ վարկերը աճում են ավելի արագ տեմպով, քան իրա երկարաժամկետ տրենդն ա օրինակ, ու տեղ որոշեցինք, որ այդ պատասխանատու վարկավորման մեխանիզմները, այսինքն եկամուտ, վարկի վճարման հարաբերակցություն ու բանի համար, հիպոտեկային վարկերի համար էլ նաև LTV-ն, որը նշանակում է վարկի և բանի, գույքի, ոնց որ տարբերությունը, այդ օրենսդրորեն ամրագրենք, բայց դրա համար ասցինք, որ հունվար ամսից մինչև հունիս ամիսը
մի հատ բանկերի պրակտիկան ու վիճակագրությունը նայենք, հասկանանք որն է ամենախելամիշը, որը կարանք դնենք օրենսդրորեն ամրագրենք ու գնանք առաջ, այն էլ ուրբաթը շաբաթի շուտ է կավելու։ Արձագանքի քննջեմ։ Իմ վերջի երրորդ հարցի հետ կապված ասեմ, որ ես անդադ բանակցությունների մեջ եմ կենտրոնական բանկի համապատասխան ընկերների հետ, մի քիչ ուշացնում են, ես ինքս երևի այսօր վաղը կդնեմ շրջանառության մեջ ընթացքում, էլի կնայենք այդ հարցը, որտեղ մենք մտածել էինք համատեղ, էլի խնդիր չկա, դա համատեղ բան հեղինակային իրավունքի խնդիր չունենք։ Երկրորդը, ուրեմն տեսեք ինչի մասն է խոսքը, ես հիմա մեկ այլ բանի գնամ, դուք ասեցիք բրցակցության արդյունքում այդ սպրեդը իջավ, չնայած որ 5 միլիարդ դարձրեցինք 30 միլիարդ, հակառակը խոշորացան բանկերը, չէ՞, մենք ունենք 21, դարձավ 17։ Հիմա ի՞նչ եք կարծում, այս 17 բանկ պետքա, թե էլի է այդ խոշորացումը, եթե մեզ շատ հետարքիր մի վարկած եք ասում, խոշորացումները բերում են մրցակցության, ուրեմն արդարության ավելացման, բերեք էլի խոշորացնենք, որ այդ մրցակցությունը լավանա, այդ սպրեդը էլի իջնի, եթե տենց ենք արգումենտ անում, և այդ առումով, ուրեմն, իսկ մի բան ասեմ, էլ դուք անկեղծ ես հարցը տվել եմ նաև պարոն Ջավազյանին, կարող է եղել են բանկ բացելու հայտեր և այդ լիցենզիան չեք տվել, մենք ունեցել ենք տենց բան, որ լուրջ հայտ են ներկայացրել, բայց մերժվել են, ենթադրելով, խոսքս ես վերջի 2 տարվա մասին է, և մեկ էլ մի բան, որ շատ կարճ կասեք, լսել ենք, որ ֆինանսական մոնիտորինգի ծառայությունը ուզում են տանեն ոստիկանություն, տենց բան լսել եք դուք, թե չէ։ Կարծում եմ քննարկում եղել է, բայց ես պայի դրության ֆինանսական մոնիտորինգի ծառայությունը շարունակում է մնալ կենտրոնական բանկի կազմում, ոնց որ թե այդ հարցի շուրջ ես պայի դրությամ կոնսենսուս ունենք, որ տենց ենք շարունակում, որտեղ այդտեղ շատ լուրջ կառույց է ստեղծված, համ մարդկային կապիտալով, համ տեխնոլոգիաներով և միջազգային վարկով։ Երկրորդը, ես խորհրդին միացել եմ 18 թվականի աշնանը, այդ պահից կարող եմ ասել, որ որևէ հայտ ինստիտուցիոնալ ներդրողից, որը կուզեր Հայաստանում զբաղվել բանկային բիզնեսով, չենք ունեցել։ Իսկ մեր պայմանների մեջ մենք ֆիքսել ենք, որ այսուհետ բանկ, եթե ուզում ես բացել Հայաստանում, միայն գումարի խնդիր չի, այլ նաև ինստիտուցիոնալ կարողությունների, անունի, համբավի և վարկի։ Այս պայդրությամբ տենց հայտ չենք ունեցել ու չենք քննարկել ինչ-որ տենց հարց։ Ինչ վերաբերում է բանկերի խոշորացմանը մրցակցությանը, ես հենց այդ կոնտեքստում էի ասում, մի ոնց որ կազուս է ստեղծվում, համ քչանում են, համ մրցակցությունը ավելանում է, բայց կազուսը նրանում է, որ իրականում կենտրոնանալով իրանք ավելի մեծ կարողություններ են ունենում ձեռք բերելու նոր տեխնոլոգիաներ, ավելի մեծ կարողություններ են ունենում կրթելու իրենց ստաֆը ու ավելի հիվանդում շատ, այսինքն մասշտաբից եկող էֆեկտների քաղելու մեծ հնարավորություններ են ունենում, ուստի հարցին կարող ենք արդյոք շարունակել այդ քաղաքականությունը, ինձ թվում է այս պահին եկեք ոչ մի բան չասեմ, ունենք ինչ-որ մտահղացումներ դրա վերաբերյալ, ուղղակի ճահամար վարակով պայմանավորված մի քիչ հետաձգում ենք։ Մերսի։